Սիրելի ռադիոընկերներ, Շանթ ռադիոկայանի ուղիղ եթերում իր աշխատանքը երեկոյան ծրագիրն է շարունակում, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք մնում եւ իհարկե Չերմագին ողջունելս լուղում եմ մեր բոլորային ունկնդիրներին էլ, ովքեր նոր միացան մեր ընթացքին, բարիքալուստ երեկոյան ծրագիր սիրելիներս։ Այսօր ես մեր տաղավարում ունեմ հյուր, մենք խոսելու ենք շատ ուշագրավ նախաձեռնության մասին։ Նախ տեղեկացնեմ, որ այսօրվա իմ հյուրն է մեծածախ AM հարթակի նախաձեռնող Արես Նիկողոսյանը, ողջունում եմ ձեզ։ Ես էլ ձեզ եմ ողջունում։ Այսօր այնպես է ստացվել, որ 21-րդ դարի մարդու համար on-line առևտուրը եւ առցանց առևտրով առևտուր անելը դարձել է մեր կյանքի անբաժանելի մասնիկը եւ բոլորս անկախ նրանից ուզում ենք թե ոչ, հիմնականում դրանով է զբաղվում ենք, որը նաեւ մեր ժամանակն է խնայում, կյանքը շատ ավելի հեշտացնում է եւ դուք նոր նախաձեռնությամբ եք հանդես գալիս, ստեղծելով մեծածախ AM հարթակը։ Նախ մի փոքր խոսենք եւ նաեւ մեր ռադիոլսողներին տեղեկացնենք, թե այն ինչ է իրենից ենթադրում եւ սա ինչ նախագիծ է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, հարգելի Էմա։ Եթե գնահատենք այսպես տերմինոլոգիայով, ինքը պրոտոտիպային փուլում է։ Ինքը իրենից ներկայացնում է այն, ինչ որ այսօր ներկայացնում են շատ շատերը Հայաստանում, ուղղակի ուզում ենք հնարավորություն մենք արդեն ընձեռնենք մեր հայ արտադրողին, սպառողին, որը որ համել հայկական տարբերակը լիքը ռիսկեր արդեն ինքը իրենով ասենց ասած փակում է, ինչը որ հայ արտադրողների համար համ հայ արտադրողների, համ հայ սպառողների համար ինքը մի քիչ ծավալուն թեմա է, եթե սկսեմ մանրամասն անդրադառնալ, ես ամփոփ եմ ուզում կոնկրետ այս հարցին պատասխանեմ, որովհետև դրսից թելադրված գնային քաղաքականությունը, դրսից թելադրված ապրանքների առաջ խաղացումը շատ վատ բան է բերելու է վերջում մեր շուկայի մեջ հայ արտադրողների ոնց որ ասած ապրանքների պահանջարկի քչացմանը կամաց, որովհետև իրենք առավելություն չունեն, մեզ հայտնի, ես չեմ սիրում հակագովազդով զբաղվել, չունեն կոպիտ ասած այն տեղը, չակերտավոր են առաջ խաղացումները, ակցիաները, որը արվում են ու ուրիշ երկրներում արտադրված ինչ-որ արտադրանք կամ ծառայություն կամ ապրանք սկսում է առաջ շարժվել այս on-line հարթակի գաղափարախոսության մեջ կասկածելի ձևով հայկականը, եթե դաժե լավ լինի, չի հայկականը առաջ մղել ձեր այս հարթակի միջոցով։ Այո, մի խոսքով, եթե բացատրեմ, մի խոսքով եթե ասեմ, ցանկությունը նա է, որ հայ մարդը այդ ամեն ինչից անմասն չմնա, այն էլ իր երկրի մեջ, համ սպառողը, որ վաղը մյուսօր լիքը առումներով կզսպվի գնաճը, համ առիթ կունենա կոնկրետ ունենալու տեղ, որը որ հայկականը օգտվի դրանից, համ էլ արտադրողներին ինքը այսպես ասած երկրորդ շունչ է ու հնարավորություն է ես 21-րդ դարում ռեալիզացնելու իր արտադրանքը։ Իսկ հիմա կոնկրետ այս հարթակը ինչ փուլում է գտնվում, ինչ տեսքով է լինելու է կայք, լինելու է հավելված, որը մարդիկ կարող են ներբեռնել իրենց հեռախոսներում, սմարթ սարքերում օգտվել, ինչ տարբերակով է դա լինելու։ Ինքը լինելու է կայք, էլի ասեմ, ինքը պրոտոտիպային փուլում է, հաջող գործարկումը, եթե շարունակականությունը իր հետևից բերում, այսինքն պահանջարկը մեծանում է, միանգամից արդեն սկսում ենք աշխատելը նաև բանի վրա, հավելվածի վրա, որը որ էլի ստեղծվելու է կայքի բազայի հիման վրա, որը որ այդպիսի բարդ աշխատանքների հետ կապված չի։ Ուղղակի այդ էլ է տենդենսի մեջ մտնում, դրա համար այդ էլ շատ լավ կլինի, որ լինի, ասեցի, որպես գրագետ բիզնես զարգացողության ձև, ինչ քայլերից հետո է լինելու հավելվածը։ Հա, այսինքն եթե պահանջարկ լինի եւ մարդկանց մեջ տարածվածությունը շատանա, արդեն կնախընտրեք նաեւ հենց այդ տարբերակով մարդկանց ներկայանալ, իսկ հիմա արդեն կայքը գործում է պաշտոնապես, թե դեռ կայքը, այսպես պատասխանեմ ձեր հարցին, կայքը ինքը փորձարկում անցել է, կայքը վերջնական գործարկումը կստանա այն ժամանակ, երբ որ իր վերջնական հավելումները կլինի, մեծ ծավալով կլինի, տարբերակները, ապրանքների, ծառայությունների, արդեն այդ պայից սկսած կհամարենք, որ ինքը հավասար մրցակից է ու գործող կայք։ Բայց հիմա, այսինքն դեռևս հիմա եթե մարդիկ ցանկություն ունենան կարողանան արդեն իսկ գնումներ կատարել։ Էլի կա հնարավորություն, բայց ինքը ես ասում եմ, հենց դեռևս փորձարկման ինքը պրոտոտիպային է, իր մեջ արդեն ներառում է մի հատ մեծ գաղափար, էլի, ինչը կոչվում պրոտոտիպային փուլ։ Իսկ արդեն իսկ պրոտոտիպայինից արդեն ինքը կամաց քայլ է կատարում դեպի շուկա, էլի։
Իսկ արդեն իսկ կան արտադրողներ, որոնք հետաքրքրություն են ցուցաբերել կամ ինչպես կարող են ցած հետ կապ հաստատել, եթե ցանկություն ունեն իրենց արտադրանքը նաև ձեր հարթակի միջոցով վաճառելու։ Սկզբից ուրեմն այսպես էր, համ մենք ենք իրենց գտել, համ ունենք այսպես ասած հեռախոսահամը շատ հանգիստ կարան մեզ գտնեն եւ այսօր Հայաստանի Հանրապետությունում գործող շատ եւ շատ բրենդային, շատ լուրջ խանութներ, արտադրողներ միացել են այս նախաձեռնությանը, որը որ շատ խոստումնալից ու լուրջ ապագա է սպասում իրենց ենթադրում, չհաշված նաեւ դրսի հետաքրքրվածությունը, որ ես եմ կարողացել չգովամից, բայց կոնկրետ SNG-ից ԱՊՀ երկրների տարածքից 3-ից 4 երկրի շատ լուրջ հյուրանոցային, տուրիստական, արտադրողական այդպես մեծ ծավալներ ունեցող ընկերություններ միանշանակ, այսպես ասած, երկու ձեռքով կողմ են, որ իրանք էլ ներառվեն հայկական շուկայում այս հարթակի միջոցով առաջինը պաշտոնապես ներկայացվեն այստեղ։ Իսկ կոնկրետ ինչ ծառայությունները հարթակի մեջ ենթադրելու, այսինքն ինչ ապրանքներ են այնտեղ վաճառվելու, թե նաև այդ ծառայությունները կլինեն կոնկրետ ինչ կներառի այն իր մեջ։ Այն իր մեջ կներառի շատ բաներ, այն կզատվի իր էքսկլյուզիվ առաջարկներով, շատ եւ շատ ոլորտներում էքսկլյուզիվ, այն արդեն իր գնահառաչարկով, որը ասենց ասած առաջարկելու է արդեն կոնկրետ իմաստով տարբերվում է, որովհետև այսինքն փորձում եք արդեն գործողներից առցանց on-line խանութներից ավելի մատչելի տարբերակներ։ Միանշանակ, այսպես ասեմ, հարգելի եմ, որ պատկերացումը ամբողջական դառնա միանգամից, եթե կոնկրետ այս առավելությունները ստեղծելու հիմքը չլիներ, լրիվ անիմաստ կլիներ էլի ստեղծել։ Ձեր բիզնես նպատակներից մեկը նաև հենց դա է եղել հայ սպառողների համար մատչելի հարթակ ստեղծել եւ իմ համար շատ հայ արտադրողներին առաջ մղել։ Իմ համար առաջերտին ազդեցությամբ ասեմ, եթե գումարը լիներ միայն խնդիր աշխատելը, դա չի, առաջերտին ու ամենակարևորը գաղափարն էր, որ ինձ այդ միտքը ճնշում էր, որ տեսնում եի կա շատ մեծ պոտենցիալ, պրոստը ուղղակի մարդիկ ոնց որ ասենց ասած շատ ոլորտներից տեղեկություն քիչ ունեին, ու այդ մարդկանց պետք էր համախմբել միտեղ ու ինձ շատ էր ճնշում, որ արտահայտություններ էի լսում հենց այդ մեծ արտադրողներից, ներկրողներից, որ ինչ ուզենան դրսից էնել կթելադրեն, մենք ոչ մի բան չենք կարող անենք եւ այլն, ապացուցել եմ հակառակը։ Դե հիմա մեզանում շուկան դեռևս նոր է զարգանում, նաև այս ոլորտն է նոր մի քանի տարի է, թեպետ աշխարհում on-line առևտուրը շատ զարգացած պահանջված է, մեր հասարակությունը կարծես դրա նոր է սովորում, այդ գործիքներին, տարբեր առևտրային on-line առցանց խանութներից է օգտվում, այս վերջի տարիներին այդ աշխուժությունը նկատվում։ Նամանավանդ կանանց եւ աղջիկների շրջանում։ Այո։ Դե առևտուրանել ավելի շատ կանայք են սիրում։ Հարգելի եմ, այսպես ասեմ, 900,000 արդեն պաշտոնական, եթե նայես տվյալներով 2024 թվականի տվյալներով մարդիկ գրանցված on-line առևտուր են անում, դուք պատկերացրեք այդ մեր տնտեսության մեջ ինչ մեծ մի հատ ճյուղ է, որ կարելի է զարգացնել հանկարծ պայտակ չունենանք այդ բաց թողումը գումարների արտարս դեպի դուրս։ Եվ փորձենք մեր երկրի մեջ օգտագործել այդ միանշանակ։ Եվ դուք ասացիք, որ այդ միտքը ձեզ հանգիստ չէր տալիս եւ անդադ մտածում եք, ինչքան ժամանակվա արդեն որ կարողացաք դա կյանքի կոչել եւ իրագործել։ Այսպես ասեմ, ինքը սկզբից եղել է գաղափարը, հետո երկար բանակցություններ մարդկանց հետ, որ ես այս տիպի նախաձեռնություն եմ կխնդրեմ միանալ ու բանակցություններ եմ տարել, որը փաստարկված, որը որ ապացուցող բանակցություններ են եղել, որ միանշանակ արժի միանալ, հետո նոր արդեն ստեղծվել է կայքի ասենց ասած նախատիպը, որը որ արդեն պետքա զարգացվի ու ահագին ժամանակ արդեն մի տարի կոպիտ մի տարուց մի քիչ էլ ավել զբաղվում ենք այս ամեն ինչով, որ հələ որ հասնենք այս կետին, որովհետև ինքը սկզբից կարող է քեզ թվա որ շատ հեշտ է, բայց մտնես ու տեսնես որ չէ, անհաշկա որ նույնիսկ չէր նախատեսել։ Դե չէ,
Պարզ է, որ հեշտ չի կարող լինել, որովհետև մանավանդ նման հարթակները պահանջում են շատ լուրջ աշխատանք, նաև տարբեր մարդկանց հետ համագործակցություն եւ գործառնություններ տարբեր ոլորտի նաև մարդկանց հետ եւ դուք նաև բիզնես ոլորտի մասնագետ եք եւ ասացիք, որ չէր կարելի թույլ տալ, որ այս հնարավորությունը բաց թողնվի, քանի որ մարդիկ Հայաստանում շատ են օգտվում հիմա արդեն առցանց խանութներից եւ այս առումով նաև մեզանում ֆինանսական գրագիտության նաև որոշակի խնդիրներ են առաջանում։ Մարդիկ շատ դեպքերում նաև զոհ են դառնում այս կամ այն կերպ on-line հարթակում տարբեր ակցիաների, տարբեր գովազդների, նույն շատ դեպքերում չհասկանալով, որ խաբեության զոհ են դառնում եւ այլն։ Դուք որպես ոլորտի մասնագետ ինչ խորհուրդ կտաք, ինչպես անել, որպեսզի մարդիկ ֆինանսապես ավելի գրագետ լինեն եւ շատ չքնան այդ տենդենսների հետևից նաեւ եւ հասկանան որն է իրական, որը ոչ, ինչպես տարբերակել։ Տեսեք, ֆինանսական գրագիտությունը դա իրենից ենթադրում է գոնե մինիմալ առումով, եթե վերաբերում է անհատին, ինֆորմացիոն մի հատ փաթեթ, որը որ մարդը պետք է գիտակցի եւ հասկանա, որը որ քայլեր կա, որ կատարեց գնալու է դեպի վատ ֆինանսական վիճակի, ու քայլեր կա, որ պետք է արվի հաշվարկված յուրաքանչյուր մարդ ինչ-որ մի հատ գնում կատարելուց, ինչ-որ մի հատ նախաձեռնություն սկսելուց պետք է ունենա, տարբեր բիզնես մոդելներ կան, բայց պետք է ունենա որոշ դեպքում իր աշխատավարձից այսպես ասած 10%, որոշ դեպքերում 20%, հայերեն ասված հետ գծված գումար, չէ՞, խնայողություն, նույնիսկ եթե ինչ-որ մի հատ աշխատանք է սկսում, եթե ինչ-որ մի հատ նոր նախաձեռնություն է, ուզում հասարակ եթե օրինակի համար տաքսիստ մարդ է, ուզում է ինչ-որ մի հատ նոր բան ստեղծել, ֆինանսական գրագիտությունը հենց պետք է թե որ հասկանա ընդհանուր ինչա կատարվում, ինքը այդտեղ այդ ֆինանսներով ինչ կարող է փոխել ու այդ մոդելներից պետք է օգտվի, որ իր ֆինանսական վիճակը, այսպես ասած, չգնա վատթարացման, նախատեսի իր մինիմալ ծախսերը, նախատեսի իր ապրելու, չգիտեմ, կոմունալ ծախսերը, այդ ֆինանսական նաև այդ ձեր ասած տեղում պետք է լինի ֆինանսապես գրագիտ, որ այսօր ասում ենք խաբեություն, բայց շատ ժամանակ այդ որակավորում են որպես մարքեթինգային քայլ, դառն է զարգանում այդ ձևով, կարող ես չառնել, քեզ ոչ մեկ չի ստիպում, ուղղակի այդպիսի հարցերի մեջ գրագիտություն ունենալու համար մարդիկ ուղղակի մարքեթինգային հակարդներում ընկնում են հակարդները մարքեթինգային հա այդ ավելի չուզեց այս ասել դուք ավելի դիպուկ ու տենց որակում մի անգամից տվեցիք էլի Էմա ջան հա ուզում ասել ֆինանսական գրագիտության տարբեր մոդելներ կան բայց մինիմալը մարդը այդքանը պետք է գիտակցի որ ինչ-որ մի հատ պետք չի անկապ վարկեր վերցնել ինչ-որ առօրեական ծախսերի կամ ինչ-որ մեկին զարմացնելու համար մի հատ մեքենա գնելու պետք է հասկանա որ վաղը մեսօր կոպիտ ասած դա դուրս է գալու իր ջանից հաշվարկել սեփական հնարավորությունները եկամուտները եւ ըստ այդմ համապատասխան քայլեր կատարել որտեղ նախատեսված լինի նաեւ հետագայի համար մինիմալը եւ պլան B-ի ծախսերը այսպես ասած Այդ շատ բարդ բան չասեցի, ես հաստատակ ձևով ասեցի, որ եթերն էլ օգտագործելուց ոչ թե հատուկ, չգիտեմ, բիզնես քոաչներ կան, ինչ-որ դու եթե բարդ տերմիններ են օգտագործում ու ասենք ասում տես չեն էլ տիրապետում, էդ էլ ասեմ կամ չեմ ուզում էլի օրինակները բերեմ, բայց երթերը օգտագործում ենք, որ գոնե օգտագործենք այն ձևով, որ մարդկանց ինչ-որ մի բանով օգուտ տանք, մինիմալ այդ խորհուրդներով էլի, հա։ Բացատրեք թե ինչ կարելի անել, ինչը չէ, ու խնդրած կլինեք, որ ունկնդիր լինեն այդ մեր ասացին, որ գրագետ շարժվեն էլի իրանց ծախսերի մեջ։ Դուք ձեր խոսքում ասացիք, որ արդեն 1 տարի է այս ծրագիրը իրականացնում եք եւ իհարկե բիզնես ոլորտում ամեն մարդ չէ որ կարող է հաջողության հասնել, շատերն են փորձում, շատերն են ցանկանում, ամեն մարդ տարբեր ոլորտներում, այն չկարող է խանգարել, ինչ վատ հատկանիշներ կան, որը մարդուն կարող է խանգարել իր այդ գծած նպատակին հասնելու ճանապարհին եւ ինչ ջանքեր պետք է գործադրել հենց բիզնես ծրագիրը ճիշտ կազմելու եւ այդ բիզնես նպատակին հասնելու համար։ Տեսեք, բիզնես ծրագիրը կազմելու համար նախ պետք է մարդը շատ կոպիտ օրինակով ասեմ, ինքը իրեն կազմի մի հատ, հասկանա ինքը ինչ է ուզում,
ցանկությունը հա հարգելի եմ իր ցանկությունը կոնկրետացնելն էլ գալիս է արդեն իր բազմակողմանի զարգացած լինելուց, կրթվելուց, մաքսիմալ շատ համ ֆինանսական գրագիտության, համ կյանքի մասին գիտելիքներ հավաքելուց, որպեսզի նախ առաջինը հասկանա ինչ է ուզում կյանքից, ինչ ուղղությամբ է շարժվում, որ դա լինի հստակ, եւ բ ունենա գործիքակազմ, որպեսզի կարողան ամեն ինչով զբաղվելու գրագետ ձևով։ Իսկ հարցի երկրորդ հատվածը մի հատ որ խնդրեմ։ Թե ինչը կարող է խանգարել այդ հաջողության հասնելուց այդ ճանապարհին։ Հա, օրինակ բնավորության գծերը։ Օրինակ ես կարող եմ մի հատ բնավորության գիծ ասել, որը որ յուրաքանչյուր բիզնես մոդել, եթե վերցնես կարդաս նայես, անհատը ով է իրենից ինչ է ներկայացնում, առաջի հերթին իր մարդ տեսակով, երկրորդ հերթին արդեն իր գրագիտությամբ, դա շատ ամենակարևոր հանգամանքն է յուրաքանչյուր ոլորտում կյանքի մեջ, որովհետև օրինակ եթե մարդը լինի սուտ խոսան, իր ճանապարհը կլինի կարճ, որովհետև դա մի հատ անուն է, որը 1 2 վստահություն չի նշում 10-րդ տեղը արդեն այդ վստահությունը կկորի, հետո ինքը այսպես ասած ռուսերեն այդ բառը ասեմ, օբրազ կհավաքի մի հատ կերպար կձևավորի հենց իր այդ բնավորության գծի շուրջ կձևավորի մի հատ կերպար, որը որ ինքն էլ կդառնա այդպես, իսկ այդ ձևով մարդը եթե սկսում է մտածել այդ ձևով արարել, վարմունքը ցուցաբերել այդ ձևով, ինքը ստրուկտուրա, այսպես ասած, գրագետ ստրուկտուրա, ուրեմն չի կարող կազմել, որովհետև չի կարողանա ստեղծել, որովհետև ինքը ի սկզբանե իր մեջ չունի այդ իր ուղեղը կոպիտ ասած կենտրոնացված է ուրիշ բանի վրա, ուրիշ ձև է աշխատում։ Դե ոչ պակաս կարևոր է նաև լավ կոլեկտիվ եւ լավ թիմ հավաքելը, որովհետեւ յուրաքանչյուր բիզնեսի հաջողության գրավականներից մեկը նաև այն է, թե ովքեր են գտնվում քո շուրջը, քո կողքին, այդ կոմպետենտ կոլեկտիվ թիմ ձևավորելը։ Հիմա այս պարագայում ձեր կողքին կան այդպիսի մարդիկ, որոնք նաև օգնում են ձեզ այս նախագիծը առաջ տանել։ Միանշանակ կան ոլորտում հեղինակավոր ծրագրավորման ընկերություններ են, անհատ մասնագետներ են, ընտրում եմ բոլորին ես, որոնք ոլորտի առաջատարներից են, դե եթերում չեմ ուզում ուղղակի հնչեցնեմ, որ գովազ չլինի ու Հայաստանում կա շատ լավ այդ առումով անհատ մասնագետներ, եթե վերաբերում եք անհատին, ես կոլեկտիվի առումով ստեղ մի քանի բան կուզենայի նաև մեր ռադիո լսողին ասեի, կոլեկտիվի առումով տեսեք, եթե մի կոլեկտիվի մեջ մարդը անհատը մտել է, սկսել է աշխատել, եթե մի կոլեկտիվի մեջ մտել ես ու դու տեսել ես ով է գնահատված այդ կոլեկտիվի մեջ, պետք է հասկանաս գործատուն, ում է դարձրել օրինակ այդ մեկ, պետք է հասկանաս իր կոմպետենտությունը, թե ինչքանով է հնարավոր ինքը որ նախանշած կետին հասնի, եւ ըստ այդմ դու արդեն կհասկանաս դու այդ կոլեկտիվի մեջ ինչ տեղ ես ունենալու, ինչքանով ես գնահատված լինելու, այդ ամենակարևոր բացերից մեկն է մեր երկրում, որ եթե չլիներ պահանջարկ ու չառաջանային լիքը գործեր, որոնք որ մենք բավարարում ենք մեր շուկայում, մեծ մասամբ եթե այսօր մտնես խանութ, կտեսնես դրսից եկող շատ ու շատ ապրանքներ, կհասկանաս, որ այդ կոմպետենտությունը եթե լիներ թիմ ձևավորելու բիզնեսը ստրուկտուրայով ամենուր բլոկի համար պատասխանատու դարձնելու ինչ-որ մեկինի, այդ իմ ասած կոմպետենտությունն է, որ կարողանաս արտադրություն, ձեռնարկություն, բիզնես ղեկավարես, այդ ամենակարևոր բացերից մեկն է, ես անհատի կողմից ասեցի, բայց համել ստեղ ազգագրական շուտվանից մեր մեջ նստած մտածելակերպեր կան, որ դա մի օրում հնարավոր չի փոխելը, այդ ձեռնարկություն ստեղծելը, ես պարզ օրինակով ասեմ, հնարավոր է 300-400 հայով հավաքվենք իրար գլխի, կոպիտ ասած 10 օր այդ 300-400 հոգիս ժամը 9-ին գանք աշխատանքի հնարավոր չի, երբ որ այդ ամեն ինչ հնարավոր լինի, ազգային բնավորության գծերով պայմանավորված, եթե այդ հնարավոր լինի հնարավոր, Էմա ջան, ուրեմն մենք Mercedes կարտադրենք, հիմա ուզում եմ ասեմ, ինչպես գերմանացիները դա, հա, ես պրիմիտիվ օրինակով եմ ասում, որովհետև այդ ամեն ինչը առաջերտին պահանջում է դա կոմպետենտություն, իսկ այսօր եթե եթերում օրինակը բերեմ, թե ինչ լոգիկայով են ղեկավարվում քչի շատից 10 հոգանոց, 20 հոգանոց կոլեկտիվները, շատ ծիծաղելու բան կլինի, ով է այդ թմի մեջ լիդերը, ղեկավարը ինքն էլ չգիտի ղեկավարն է թե ինչն է, այդ ամեն ինչի ուղղակի ուզում են դեռ իրան ազգանունով դիմեն, բայց իրականում
լուրջ չի էդի ինչով օրինակ զբաղված են, դրա համար էլ ինքը եթե ստրուկտուրան չկա, ամեն բլոկի համար նախատեսված, որը որ նույնիսկ մարդիկ այդ իմ ասած տարական բանի մասին պատկերացում չուներ, ոնց ինքը դառնա մեծ ու սկսի ինչ-որ շուկա գրավել, ինչ-որ մի հատ լուրջ մրցակցի հետ բան անել, մրցակցել, պայմաններ թելադրել, մնացած բաները, ուղղակի նստելու ինչ խոսքի բրենդինգից խոսալ կամ այդ բլոկներից մի հատվածն է։ Դե այս բանագում նաև կարևոր է միջավայրը, նաև երկիրը, որտեղ որ գործունեություն է ծավալում այս բանագում նաև Հայաստանը, այդ միջավայրի մեջ նաև տարբեր հարկային այնտեղ դաշտի խնդիրներ կան եւ այլն, ամեն ինչը նաև ինչ որ չափով կամ նպաստում է կամ չի նպաստում բիզնեսի զարգացմանը։ Հա, Էմա ջան, տեսեք, ես չստացվի այնպես որ գովում եմ, ես արձանագրում եմ փաստերը։ Ես իմ ասացի երկրորդ հատվածին եկանք հասանք, այսօր պետությունը, էկոնոմիկայի նախարարությունը շատ գրագետ ձևով է աշխատում, ու այդ գրագետ աշխատանքը հիմա էլ ու ժամանակի ընթացքում արդեն ինքը տալու է շատ լուրջ պտուղներ, ուղղակի այստեղ բարձվեց այնպես, որ 3-4 քայլ առաջ, այս դեպքում արդեն պետությունը անցավ առաջ, իսկ ես իմ մինչև այս թեմային անդրադառնալ ես նախավերջի թեման, այսպես ասած շատ դժվար է հետը գալիս։ Ընկերությունները չեն համապատասխանում շատ դեպքերում, չեն տեղավորվում այդ։ Այո, որովհետև այսօր մեր տնտեսությունը գնում է դիվերսիֆիկացման, որը որ հանձնես նախարարի շատ գրագետ ձևով է կազմակերպում այդ ամեն ինչը, ու ստեղ պարզվեց, որ մարդկանց տված արտադրանքը իմ ասած չի համապատասխանում այդ ստանդարտներին, չափանիշներին։ Շատ բաներով չի համապատասխանում, ավելի ճիշտ խնդիրը այսպես է դրված, որ շատերը պետքա զարգանան, որպեսզի կարողանանք ու այդ էլ ասեմ, պետության կողմից այսօր շատ մեծ աջակցություններ են տրամադրվում, համ այդ արտադրման փուլում, համ իրացման փուլում, համ շուկա մուտք գործելու փուլում ու այս ամեն ինչից չօգտվելը այսօր այս ամեն ինչը համարել են պետք գիտելիքներ, ֆինանսական հմտություններ, հմտություններ, որը որ նախավերջի թեման էր, որ մարդիկ չեն կարողանում հասկացակ, եթե ինչ-որ մի կոլեկտիվ իրենց լոգիկայով կազմակերպել, օրինակ կարամ ասեմ ես ձեզ, այսօր որ պատտվենք ման գանք, այդ կոլեկտիվի մեջ կլինի մի հատ շատ խելացի մարդ, որը որ միշտ իր վրա ամեն ինչը կբարթեն, այդ մի հատ շատ խելացի անձնավորություն, ու որը որ ստանձնում է մի հատ դեր, որը որ ամեն բլոկի ղեկավարում է ստանձնում, բայց ինքը կոմպետենտ չէ, ամեն մի բլոկը ղեկավար դրա համար գոյություն են հատուկ մասնագետներ, որը որ տարանջատված են։ Այստեղ իսկ եթե գանք պետությանը, այսօր շատ բացառիկ պայմաններ է ստեղծված, որ պետք է օգտագործել, թե չէ այդ ոչ կոմպետենտության պատճառով դրսից կգան մարդիկ, որովհետև մարդիկ շատ զարգացած են, շատ այսպես ասեմ, որ պատկերացում կազմեք դիմացինի նստած գրիչը բռնելու ձևից արդեն հասկանում են մոտարապես այդ մարդը ով է, այդ կարգի խորագետ մարդիկ են ու միանշանակ այս դաշտը, որ Հայաստանում ստեղծվել է, իրանք կօգտագործեն այդ համաշխատուժի առումով, համ ստեղծված պայմանների հարկային այսօր շատերը բողոքում են կամ չգիտեմ բան են անում, թող վերցնեն այն եվրոպական մոդելները, թող վերցնեն այն այսօր աշխարհի անցուդարձը, ասենք շատ տեղերում նույնիսկ 1/5 չափով են մեր մոտ կամ 1 շատ ժամանակ 7-րդ չափով են հարկվում այս պայմանները այսքան բանը որ աջակցում է պետությունը ու կոպիտ ասած հրում է առաջ պետքա բոլորը զարգանան շատ արագ փորձեն այս ամեն ինչից օգտվեն որ ի բարօրություն բոլորի հայ մարդիկ կարողանան այդ ամեն ինչից օգտվեն ու գնան առաջ Դե հուսանք, որ մեր հաղորդումները դրանք կնպաստի, նաև ձեր խորհուրդները մեր ռադիոլսողներին եւ ափսոս, որ մեր հաղորդման համար հարցազրույցի համար եթերաժամանակ արդեն ինչ ավարտին է մոտենում։ Ես շնորհակալ եմ ցես հետաքրքիր զրույցների համար, խորհուրդների համար նաև համոզված եմ, որ մեր ռադիոլսողների համար շատ օգտակար էր եւ հիշեցնենք մեծածախեմ հարթակի մասին սիրելի ռադիոլսողներ, նաև նոր on-line առևտրային հարթակ է լինելու, այնպես որ արդեն կարող եք շուտով օգտվել, կայքը եւ վերջնականապես արդեն ավելի պատրաստ կլինի եւ նաեւ հենց այս հարթակն էլ եւս այդ հնարավորությունները ցես կընձեռի։ Շնորհակալ եմ ցես հետաքրքիր զրույցի համար, եթե ինչ-որ բան ունեք հավելելու, կարող եք հավելել։ Հավելելու ես կհավելեմ, որ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ ներկայացնելու համար եւ զրույցի համար ընդհանրապես շնորհակալություն եմ հայտնում բավանդակալից ստացված ոնց որ մեր զրույցը։ Ես եմ շնորհակալ հետաքրքիր զրույցի համար, սիրելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրներ մեծածախայում հարթակի նախաձեռնող Արես Նիկողոսյանը, դուք էլ շարունակեք հետևել Շանթ ռադիոկայանի ընթացքին։
Առշանց ռադիոկայան։ Մեզ ոչ միայն լսում են, այլ նաև սիրում են։